Մարտերն ընթանում են հայկական շրջաններից փոքրինչ հեռու Արման Աբովյան, Aurora News GTM-ը գրում է։ Նախկին պատգամավոր Արման Աբովյանը Facebook-յան իր էջում գրում է. Մեծ խաղի արյունոտ երանգները, Լիբանանում կտրուկ սրվեց իրավիճակը, անհայտ անձի գրոհել են Բեյրութի կենտրոնական հատվածը կրակ բացելով ցուցարարների ուղությամբ։ Փողոցներում տեղի են ունենում լայնածավալ մարտեր դիպուկահարների և նռնակատների կիրառմամբ։ Հեզբոլայի և Համասի ներկայացուցիչները հայտարարել են, որ կապ չունեն տեղի ունեցածի հետ և հորդորում են բնակիչներին դուրս չգալ։ Լիբանանյան բանակայինները պաշտոնապես զգուշացրել են, որ ոչնչացնելու են յուրաքանչյուրին, ով զենքով կհայտնվի Բեյրութի փողոցներում։ Լիբանանի կառավարությունը հայտնել է սպանվածի և մի քանի տասնյակ վիրավորների մասին։ Ես շտապկապ հաստատեցի մեր հայրենակիցների հետ, ովքեր բնակվում են Բեյրութում։ Հայտնում են տեղից, որ իրավիճակը քաղաքում շատ լարված է, սակայն տեղեկություն հայազգի զոհերի մասին չկա։ Մարտերն ընթանում են հայկական շրջաններից փոքրինչ հեռում։ Ոչ ոք չի հասկանում, թե ինչ է կատարվում։ Շարունակենք հետևյալ զարգացումներին։ Հայաստանի իշխանությունները պարտավոր են պատրաստ լինել հարկեղած դեպքում կիրառել բոլոր միջոցները հայերի անվտանգության ապահովման համար, և եթե պետք լինի, շտապ տարհանման գործընթաց սկսել Բեյրութից։ Պատճառների մասին կխոսենք հետո։ Հետգրություն. Այս պահին փողոցային մարտերը դադարել են, բանակը մաքրում է գրոհայիններից Բեյրութը։